Так, բարև ձեզ։ Ուրեմն շարունակում ենք մեր դասերը ռեյկի մասին։ Այսօր լրիվ նոր թեմա ենք սկսելու, բայց ես կուզեի մի փոքր ամփոփեինք մեր նախորդ դասերը։ Խոսեցինք ռեյկի մասին, ընդհանրապես ռեյկին իրենից ինչ է ներկայացնում։ Երկու նախադասություն ասեմ, հա։ Հատուկ մարդիկ ունենք այսօր, որոնք այսօր են ռեյկին ստացել եւ շատ բան չգիտեն ռեյկի մասին, այնպես որ ես կուզեմ մի երկու նախադասություն ասել, թե ռեյկին իրենից ինչ է ներկայացնում, հիշեցնենք։ Ուրեմն ռեյկին դա մի հրաշալի բուժիչ, շատ հետաքրքիր, շատ կարևոր էներգիա է, որը դա մեր անձնական էներգիան չէ, դա տիեզերական էներգիա է, դա աստվածային էներգիա է, որը մենք ստանում ենք տիեզերքից։ Ստանում ենք տիեզերքից ձեռնադրման միջոցով, ձեռնադրումից անմիջապես հետո, երբ մարդը արդեն ձեռնադրվում է, դառնում է ռեյկիստ, ինքը կարողանում է տիեզերքից էներգիան ստանալ։ Դա հենց դրանով էլ, ասենք, ռեյկին, որպես էներգետիկ համակարգ տարբերվում է մյուս, ասենք, տեսակներից, որ անպայման պիտի փոխանցումը տեղի ունենա եւ դա էքստրասենսություն չի, այսինքն մարդու անհատական էներգիան չի։ Մարդը կարողանում է տիեզերական էներգիայով ուրիշների հետ աշխատել, ինքն իր հետ աշխատել, այսինքն մարդը դառնում է գեներատոր իր տիեզերքից էներգիա վերցնելու համար։ Այսինքն կարողանում են շատ արագ, շատ հեշտ էներգիան վերցնել եւ օգտագործել։ Ուրեմն ռեյկի մեջ կա, ռեյկին դա մի տեսակ էներգիա չի, ռեյկին էներգիաների փունջ է եւ ունի ուրեմն դուժող էներգիա, սիրո էներգիայի վիբրացիաները ունի հոգևոր վիբրացիաներ, որոնք իհարկե ապարատները արդեն չեն կարողանում ֆիքսել։ Թե չէ բուժիչ ինչ տեսակ էներգիաները, ինչ հաճախականությամբ է, այդ ամեն ինչը աստրոֆիզիկները կարողացել են լրիվ բան անել, հասկանալ, ֆիքսել, այսինքն այդտեղ ինչ որ մի թաքուն չուսումնասիրված մաս չկա։ Ռեյկին մարդու կյանքում շատ մեծ դեր ունի, որովհետև մարդու ամբողջ կյանքը փոխում է։ Ոչ թե ինչ-որ լավ կյանքով էր ապրում, վատ կյանքով էր ապրում եւ այլն, այլ ինչ կյանքով մարդը ապրում է, շարունակում է ապրել, բայց կյանքի որակն է փոխվում։ Այս է շատ հետաքրքիր։ Այն վատ ռեակցիաները, որ պիտի գան մարդու կյանք, ինչ որ ասենք, ճակատագրով է տրված եւ այլն, որոշ չափով փոխվում է։ Կամ եթե գալիս է, որովհետեւ միշտ ասել եմ ես, ռեյկին ինքը կարման չի ջնջում։ Կարման մաքրում է, թեթևացնում է կարմայի, այսինքն ճակատագրի հարվածները թեթևանում են։ Այսինքն ավելի փափուկ է գալիս, մարդը կարողանում է դրա տակից դուրս գալ կամ կարողանում է շրջանցել։ Դա էլ է շատ հետաքրքիր, շատ կարևոր բան ռեյկիում։ Եվ ընդհանրապես մարդու կյանքի որակը սկսում է փոխվել։ Մարդը դառնում է ուրախ, մարդը դառնում է հանգիստ, այդ նյարդային, հիստերիկ, այդ վիճակները անցնում են։ Մարդը ահագին ազատվում է վախերից, այսօր խոսելու ենք վախերի մասին, հատկապես չակրաները, վախերը հիմնականում չակրաներով են ապրում, չակրաներով են արտահայտվում, եւ երբ որ մարդը ինքն իրեն սեանս է անում, չակրաները բուժում է, կարգավորում է, վախերից ահագին սկսում է ազատվել։ Այն բաները, որը մարդուն ճակատագրով տրված է, բայց մարդը լավ բաների մասին է խոսքը, բայց մարդը չի կարողանում դրան հասնել, այդ դա էլ կամաց գալիս է մարդու կյանք։ Այդ էլ է շատ հետաքրքիր։ Էլ ինչի անում ռեյկին։ Շատ բան։ Ամեն լավ բան։ Այնքան լավ բաներ է անում, որ չգիտեմ, չկա մի ոլորտ, որտեղ ռեյկին չի աշխատում։ Հարաբերությունները կարելի է շտկել ռեյկիով, իրավիճակները կարելի է կարգավորել, բուժել, ֆիզիկական մարմինը բուժել, էներգետիկ մարմինները բուժել, հիմա որ խոսենք մարմինների մասին, կտեսնենք, որ ռեյկին բոլոր մակարդակներում աշխատում է, կյանքի բոլոր մակարդակներում դա աշխատում է։ Մենք ուսումնասիրեցինք ռեյկիի սկզբունքները, ռեյկիի հիմնադիր, ժամանակակից ռեյկիի ուսուցիչ Միկա Օսուին այդ սկզբունքները տվել էր, ռեյկիի սկզբունքները, եւ ռեյկիի սկզբունքները
ուսումնասիրելուց հասկացանք, թե ինչքան խորը փիլիսոփայություն կա ռեյկիի մեջ, որպես տեսություն, որպես գաղափարախոսություն, ինքը շատ նման է արիացիների գաղափարախոսությանը եւ հենց այստեղից էլ հասկանում ենք, որ ռեյկին ինքը արիական ծագում ունի, արիացիներից մեզ հասած տեխնիկա է եւ եթե մենք ուսումնասիրում ենք արիացիների գաղափարախոսությունը, արիացիների տեսությունը, մեզ դառնում է շատ հարազատ ռեյկիի տեխնիկան եւ ռեյկիի ամբողջ տեսությունը, որովհետեւ տեսեք, մի կա ուսույն ասում է 5 սկզբունք գոյություն ունի ռեյկիի, որը ամեն առավոտ ռեյկիստը ոնց որ ինքն իր համար պիտի կրկնի, ասում է, հատկապես այսօր մի զայրացիր, հատկապես այսօր մի անհանգստացիր, հատկապես այսօր շնորհակալ եղիր, հատկապես այսօր նվիրվիր ինքնակատարելագործմանդ եւ հատկապես այսօր եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ։ Այս 5 նախադասությամբ, ընդամենը այդ 5 նախադասությամբ մի կա ուսույն տվել է ռեյկիի ամբողջ այդ կարելի ասել տեսությունը, հիմքը, փիլիսոփայությունը եւ մենք այդտեղ խորացանք, ովքեր որ ասենք, որ հետաքրքրում է, կարող են այդ տեսահոլովակները նայել, այնտեղ մանրամասն շատ հետաքրքիր, նույնիսկ ես ինձ համար ահագին այդ ընթացքում հետաքրքիր բաներ բացահայտեցի, որ եւ ուրախացա, որ ինչքան մոտ է այդ ամեն ինչը արիացիների փիլիսոփայությանը եւ կարելի զուգահեռ եւ այդ հետաքրքիր այդ հոգեվոր գիտելիքները ստանալ եւ զուգահեռ ռեյկին իրար հետ կիրառել։ Այսօր մենք անցնում ենք մարդու կառուցվածքին, ինչու հենց մարդու կառուցվածքը, որտեղ ռեյկիի ուսումնասիրման օբյեկտը հենց մարդն է։ Մարդիկ են ռեյկիով աշխատում, դա չի նշանակում, որ բույսերին ու կենդանիներին ռեյկի չեն կանում, այլնակ եթե տեսնում եք տան բույսը, ասենք, խեղճացած է կամ ինչ-որ բան, խնդրում եք սովորական ռեյկի, ոնց եք մարդուն անում, այդտենց էլ կարող եք անել բույսերին, կամ հեռահար բույսը ամբողջությամբ վերցնել ձեռքի մեջ, սիմվոլիկայով աշխատել, բույսը բուժել, կամ կենդանիներին։ Ես հիշում եմ, որ ես նոր ռեյկի ստացել, հա, նորաթոք ռեյկիստների համար ասեմ, փողոցով որ քայլում էի, շատ հաճախ կենդանիները ինձ մոտենում էին։ Ասենք փողոցի կենդանիները։ Գալիս եմ ես ինձ զարմանում էի, թե ինչեւ է դուք բան չեր ասենք, շները մոտենում են, կատուները մոտենում են, գալիս են ոտքերից են, ասում ես ինչ բան է, հետո մաստերս տարինակ բան է, կենդանիները սկսել են ինձ մոտենալ, ես ինչ խայտարակվում եմ, ասում եմ, այդ էներգիայից է, ռեյկի էներգիան, ասում եմ, դուրս է գալիս, կենդանին գալիս է, կենդանի որ գալիս է ձեզ կպնում, նշանակում է ռեյկի է ուզում ստանալ, կենդանիները ախր տեսնում են, չէ, իրենք զգում են, որ ինչ-որ մի հատ էներգիայի աղբյուր է, իսկ ամբողջ աշխարհում ինչի կռիվ է, էներգիայի կռիվ է, չէ, ու հետո բացի կենդանիներից մարդիկ էլ կան զգայուն մարդիկ, որոնք զգում են, ահա, չիմանալով ոչինչ, եթե նույնիսկ մենք թաքցնում ենք դա, զգում են, ահա, սա ինչ-որ էներգիայի աղբյուր է, կարելի է գնալ սրան կպնել, նու ֆիզիկապես կպնելը, չէ, չնայած մարդիկ կան, ուզում են կան ֆիզիկապես էլ կպնել, բայց զգում են, որ այստեղից ինչ-որ էներգիա էլի կարող են ստանալ, շատ հետաքրքիր է, որովհետև այ աղջիկներին էի բացատրում, որովհետև չկա, փակ է հիմա, այդ ինֆորմացիոն դաշտը փակ է երկրագնդի համար, երկրագնդի բնակչության համար, տիեզերքից էներգիաներ չեն գալիս, տիեզերական մաքուր էներգիաները չեն գալիս, ցածր ստորին այդ շերտերից են գալիս էներգիաները, դրա համար ամբողջ աշխարհում այդ էներգիայի կռիվ է, բոլոր պատերազմները, բոլոր հանցագործությունները, ամեն վատ բան տեղի է ունենում էներգիայի պակասից։ Չկան այն մարդիկ, որոնք գեներացնեն էներգիան։ Այդ ռեյկիստները իրենց շրջապատի համար համարվում են էներգիայի գեներատորներ, որոնք իրենք իրենց տանը նստած, իրենք իրենց համար ռեյկի են անում, այդ ռեյկին, այդ էներգիան եւ իրենք ստանում են եւ տարածվում է ամբողջ շրջապատում։ Էներգիայի գեներատորներ են ուրեմն այն մարդիկ, որոնք ասենք աղոթում են, աղոթքի ժամանակ մեծ էներգիա է գալիս, այն մարդիկ, որոնք մանտրաներ են կրկնում սանսկրիտով աղոթքները, մանտրան դա աղոթքների թագուհին է, այսինքն էլի դրանց միջոցով էներգիա է գալիս ու տարածվում մեր շրջապատում, այնպես որ ռեյկիստները դառնում են շատ բարի մարդիկ,
իրականում, որովհետև շատ մարդիկ օգտվում են իրենց, չակերտավոր իրենց, որովհետև դա իրենց էներգիան չի, դա տիեզերական էներգիան է, բայց իրենց կողմից խնդրած, իրենց կողմից օգտագործված էներգիայի այդ օգտագործողներ, իրենք էլ օգտվում են այդ էներգիայից։ Եվ քանի որ մեր ուսումնասիրության օբյեկտը մարդն է եւ մարդն է օգտագործում ռեյկին, ռեյկիստները պարտավոր են, այստեղ ես կարող եմ հենց այդ պարտադրել բառը ասել, ռեյկիստները պարտավոր են իմանալ իրենց մարմնի կառուցվածքը, որովհետեւ ռեյկիստը դառնում է ինչ-որ չափով բժիշկ, ճիշտ է։ Մարդը պիտի գոնե լյարդի տեղը իմանա, թոքերի տեղը իմանա, մյուս օրգանների տեղը իմանա, լավից, վատից, մոտավորապես, ասենք, ինչ ֆունկցիա է կատարում տվյալ օրգանը, երբ է վնասում, վնասվելուց ինչ ռեակցիաներ է տալիս, այսինքն այն մինիմալ գիտելիքները կենսաբանությունից, բժշկությունից ռեյկիստը պարտավոր է իմանալ։ Դրա համար, ասենք, մարդու կառուցվածքը ուսումնասիրելը, որովհետև ռեյկիստ կարող են լինել տարբեր մասնագիտությունների մարդիկ։ Հա, իհարկե շատ լավ է, որ բժիշկներն են, ասենք, ռեյկիով զբաղվում, կենսաբաններն են ռեյկիով զբաղվում, հա, դա շատ լավ է, շատ գովելի է, որովհետև հատկապես բժիշկները, ինչ է, բժիշկը իր դեղորայքով, իր տրադիցիոն բժշկությամբ հիվանդին օգնեց կամ չօգնեց, այդ մի քիչ հարցականի տակ է, հետո ռեյկիով հաստատ օգնեց, ու շատ բժիշկներ կան, ասել եմ, մեզ մոտ դա տարածված չի, որտեղ մենք հայերս ենք շատ ծոմոներ, կարծրատիպեր, ոնց դա ճապոնական է, հայկական չի, ուրեմն վատ բան է, նշանակություն չունի, դա մարդուն օգնում է, դրանից մարդը առողջանում է, լավանում է, չէ, վատ է, չի կարելի օգտագործել, բայց ռեյկին ոչ ճապոնական է, ոչ հնդկական է, ոչ չինական է, համամարտկային է, ու ես հենց այն կարծեմ առաջին լեկցիային էլ ասեցի, որ հենց մեր մատենադարանում կան բժշկարաններ, մանկական բժշկարան, այդ մեկն եմ տեսել, բայց ասեցին էլի շատ այդպիսի ոչ թե բժշկարաններ կան, պարզ է որ կան, որտեղ կոնկրետ ռեյկի դիրքերն էր նկարած, ու դա մատենադարանում սրահում ցուցադրված է այդ գիրքը, մանկական բժշկարան միջնադարի։ Երեխան նստած է աթոռի ու մի քանի պատկերներ է այդպես մանրանկարչություն է արված, որ ռեյկիստը դրել է երեխայի գլխին, հետո իր քունքերին, հետո աչքերին, ու այդ ռեյկիստի շուրջը այդ աուրան է նկարված, երրորդ աչքն է նկարված, չակրաների տեղերն է նշված, այսինքն լրիվ էս ամբողջ էներգետիկ այդ համակարգը, որ իսկապես բժիշկը ոչ միայն դեղորայքով պիտի բուժի, նաև իր էներգետիկ դաշտով, ցուցադրված է, այսինքն մեզ հայերիս համար սա օտար բան չի։ Ձեռնադրում բառը, ձեռնաբուժություն բառը դա հայերեն բառ է, այսինքն բուժում ձեռքերի միջոցով, ձեռնադրում, այսինքն ինչ-որ մի տեսության, գիտելիքի, էներգիայի փոխանցում ուսուցչից աշակերտի էլի ձեռքերի միջոցով։ Այնպես որ ռեյկին հատկապես բժիշկները կարող են սովորել, օգտագործել առաջին հերթին, եթե նույնիսկ հիվանդի հետ չեն աշխատում ռեյկիով, առաջին հերթին բժշկին պետք է ռեյկին, որ ինքը պաշտպանված լինի հիվանդից, հիվանդի էներգետիկայից պաշտպանված լինի, պատկերացնում եք, ասում ենք այսպես բժիշկներին շատ ժամանակ այսպես հանդիմանող խոսքերով, բաներով, չէ, մարդիկ դիմում են կամ բան, հայ, ուրե բժիշկ չկա, լավ բժիշկ չկա, բայց բժիշկի աշխատանք ինչքան ծանր աշխատանք է։ Այս պատերազմի ժամանակ տեսանք, չէ, բժիշկներն ինչեր արեցին, ինչ կյանքեր փրկեցին ու 24 ժամ չէ, չգիտեմ, օրվա մեջ 48 ժամ, ոչ թե 24 ժամ այդ մարդիկ աշխատել են։ Այսինքն շատ ծանր աշխատանք է, երբ որ դու անընդհատ գործ ունես հիվանդի հետ, անընդհատ այդ իր վատ էներգետիկայի հետ, հիվանդ էներգետիկայում, դրա համար բժիշկը ինչքան պետք է ինքը ուժեղ լինի, ինչքան իր դաշտը պետք է պաշտպանված լինի, էներգիան ուժեղ լինի, որ ինքը կարողանա, ասենք, հենց թեկուզ հիվանդից այդ բացասական էներգիան չվերցնի, որտեղ անպայման էներգափոխանակություն տեղի ունենում։ Այ ռեյկիստների մոտ ռեյկիստները դրանով են պաշտպանված, երբ որ ռեյկին մեր միջով անցնում է, այսինքն ռեյկիով ես դու անընդհատ խնդրեցի ռեյկի, ասենք, չորտեղ ես գնացել, զգում ես, որ ինչ-որ շատ տարբեր տեսակի մարդիկ կան։
Այդ դեպքում սուս-փուս առանց դերքերը սենց հարած, առանց սիմվոլները նկարելու բանի մեր բոլորին այնպես չեմ անում մամուլի։ Հասարակության մեջ սենց բաներ ասում, չեն հասկանա, չէ՞ իմաստը։ Մտքումդ խնդրում ես ռեյկի, անկիստ ասում ես խնդրում ռեյկի ինձ համար, ռեյկին ուղղակի քո միջով սկսում է հոսել ու դու դառնում ես շատ պաշտպանված։ Այսինքն բացասական էներգիան չես վերցնում։ Հələ մի բան է, քեզանից հոսում է։ Ում ինչքան պետք է ռեյկի ինքը վերցնում է օգտագործում։ Հա, լավ, անցնենք մարդու կառուցվածքին։ Կա ջան, խնդրում եմ մի հատ գրատախտակը ցույց տաս։ Տեսեք գրատախտակին լավ երևում է, հա։ Գրատախտակին տեսեք գրված է մարդու կառուցվածքը ու այնտեղ ուրեմն գրված է անկենդանի նյութական բնություն եւ կենդանի հոգեվոր բնություն։ Նախ մի փոքր խոսեմ սրա մասին, որովհետեւ կենսաբանական ոչ մի կարող եմ ինձ այսպես էլ ասել, դասագրքում այսպիսի դասակարգում չկա, ես ինքս կենսաբան լինելով հանդերձ երբևէ այսպիսի բանի չեմ հանդիպել, որ ոնց կարելի է մարդու կառուցվածքը բաժանել անկենդան եւ կենդանի բնության։ Պարզվում է, որ այո, մարդու մարմինը չէ, մարդ էակ, կենդանի էակը ինքը ունի կենդանի բնություն եւ անկենդան բնություն։ Սկսենք կենդանի բնությունից։ Հիմա տեսեք շատ այսպես համարձակ գրատախտակին գրել եմ հոգի բառը եւ գրել եմ աստվածային մասնիկ բառակապակցությունը եւ շատերը կմտածեն թե կարող եմ ասել այո համարձակ եւ ես շատ ուրախ եմ որ վերջապես ես ինքս սովորել եմ, հասկացել եմ որ մարդու կենդանի բնությունը, կենդանի հոգևոր բնությունը դա իրենից ներկայացնում է հոգին, այսինքն մարդու մեջ մարդուն կենդանացնողը դա կլինի մարդը, դա կլինի բույսը, թե կլինի կենդանի, տարբերություն չկա, բայց քանի որ մենք ռեյկիով միայն մարդու հետ ենք աշխատել։ Դրա համար ուղղակի մի քանի անգամ ժամանակ ես կրկնելու եմ, որպեսզի բոլորս հասկանանք, որ բույսերն էլ են կենդանի, կենդանիներն էլ են կենդանի բնություն ունեն եւ իրենց մեջ այդ կենդանությունը մտցնողը միայն հոգին է։ Այսինքն կենդանի չի կարող լինել, այսինքն կենդանի փիսիկը, որը աչքիդ առաջ վազվզում է, ինքը չի կարող հոգի չունենալ։ Անկենդանի մարմինը չի կարող, անպայման մի շարժիչ կենդանի մասնիկ պիտի լինի մեջը։ Եվ դա հոգին է, հոգու մասին մենք շատ մանրամասն խոսելու ենք, արիացիների գաղափարախոսությունը, արիացիների տեսությունը հնարավորություն է տալիս, մանրամասն նկարագրել իրենից ինչ է ներկայացնում հոգին ինչ որակներ ունի, հոգին ինչ ֆունկցիաներ է կատարում, եւ արիացիների ամբողջ գաղափարախոսության իմաստը կայանում է նրանում, որ մարդ արարածը նախ իմանա, հետո հասկանա, գիտակցի ու հետո էլ իրականացնի, որ ինքը հոգին է։ Այդ ամբողջ հոգևոր, այդ որ ասում ենք հոգևոր կյանք, այդ որ ասում ենք հոգևոր ճանապարհ է մարդ անցնում, հոգևոր գիտելիքներ է մարդը ստանում, հոգևոր ինչ-որ պրակտիկայով է մարդը զբաղվում, ամբողջ իմաստը կայանում է նրանում, մենք է ձեզ հետ, այ դրան պիտի հասնենք, ու դա է ամենամեծ երջանկությունը, որպեսզի բոլորս ոչ թե մեկը հիմա այս պահին իմացավ, մեկը կասկածեց, մեկը մտածեց, մեկը ոնց որ թե հասկացավ, մեկը ընդունեց, բայց մենք ոչ մեկս այստեղ ինքնաիրականացված անձնավորություններ չենք, այսինքն մենք մեր հոգուն չենք տեսել, մենք մեր հոգուն լինում են պահեր, որ զգում ենք, որ ասենք ինչ-որ մի հատ երևույթ է կա, որ սա հոգուց է գալիս, շատ ժամանակ չենք էլ հասկանում, որ դա հոգուց է գալիս, հարցնում ենք մեր հոգևոր ուսուցչին, ասում ենք, որ ջան, այս ինչ երևույթը որ եղավ, դա կեղծ եսի արտահայտումներ, դա այն էմոցիայի արտահայտումներ, թե դա արդեն հոգու արտահայտումներ ու շատ հստակ բացատրությունը ստանում ենք, թե որ կետում է հոգին ռեակցիա տալիս, որ կետում էմոցիան է, որ կետում միտքն է, որ կետում բանականությունն է,
բայց որ մենք զգանք, որ մենք հոգի ենք ու տեսնենք մեր հոգուն, մեր հոգևոր մարմինը, ոչ մեկս չկանք։ Ու այս մեր ամբողջ մեր հոգևոր պրակտիկան, ռեյկին իր չափով, ռեյկին այդ հոգու իրականացման ճանապարհի մի մասն է ապահովում։ Կարևոր մասը արդեն անպայման պետք են լուրջ հոգևոր գիտելիքներ, որտեղ այդ հոգևոր գիտելիքներին ենք շատ ուժեղ հոգևոր էներգիա ունեն, եւ այդ էներգիաների միջոցով, գիտելիքի միջոցով մարդը կամաց կարող է դա մի կյանքի ընթացքում լինել, կարող է մի քանի կյանքերի ընթացքում լինել, մարդը հասնի այդ ինքնաիրականացման, երբ որ ինքը տեսնի, որ ինքը հոգի է։ Ոչ միայն իր հոգուն տեսնի, այսինքն նստած մարդկանց մեջ տեսնի հոգին։ Այս ամենակարևոր բանն է ու դրանից հետո ինչ է լինում, դրա մասին ենք խոսենք։ Տեսեք, ուրեմն մարդու մեջ կա հոգի, հոգին դե նստած է սրտի մեջ։ Այդ սրտի մեջ ուրեմն աջ նախասրտում, դե երկու նախասրտերը, երկու հորոքները, աջ նախասրտում մի հատ տարածք կա, որ բժիշկները, նույնիսկ եթե վիրահատություն են անում, բժիշկները այդ տարածքի չեն կպնում։ Որովհետև գիտեն, եթե բժիշկը կպա, ու բժիշկներն են դա ասում, ու գրականության մեջ դա այդպես գրված է, դա ոչ թե ասենք այս գրականությունից է, էլի, ու ասում են, որ եթե հանկարծ կպան այդ տարածքի, մարդը կմահանա։ Այդ հենց այդ հոգու տարածքն է, իսկապես ինքը այդ մեր ֆիզիկական սրտի մեջ է տեղավորված հոգին։ Իրականում մեր հոգին չի այդտեղ, հոգու գիտակցությունն է, որովհետև հոգին ինքը շատ ուրիշ տեղերում է, ինքը հոգևոր աշխարհում է, որտեղ հոգին ինքը հոգևոր էլեմենտ է ու չի կարող գալ նյութական աշխարհ հոգին, բայց հոգու գիտակցությունը գալիս է, ոնց որ արևը երկնքում է, բայց արևի լույսը գալիս է, չէ, արևի ճառագայթը գալիս է, չէ, մեզ հասնում է, այդպես է, հոգին այնտեղ է, հոգու գիտակցությունը, բայց որպեսզի առանց այդ դա այնքան բարդ գիտելիք այնքան մեզ համար անհասկանալի, այնքան սենց չենք էլ հավատում, որ հոգի ենք, ու մնաց այդ շատ մանրամասն։ Դրա համար փոխաբերական չէ, ինչ որ չափով, դրա համար ասում ենք հոգի։ Բայց իմացեք, որ դա հոգու գիտակցություն է։ Այդ հոգու գիտակցությունը, այդ մասնիկը մեր սրտի մեջ է։ Մեր սրտի մեջ է հոգու անմիջապես կողքը նստած է աստվածային մասնիկը։ Ասվում է, որ դա արիացիների մոտ ասում է պարամատմա, մեր քրիստոնեության մեջ հայերս մոտ ասում են գերհոգի, չէ՞, լսել եք։ Դա ասվում է, որ ամեն մեկի գերհոգին, ամեն մեկի պարամատման իր գութ մատի չափով է։ Այդ չափով էլի նստած է մեր սրտի մեջ, այն որ ասում է ամեն մեկը իր աստվածն ունի, չի ասում է, ես իմ աստծուց շատ գոհ եմ, չէ՞, այդպես է, չի ասում, ես իմ աստված, ես իմ ներսում իմ աստծու հետ իմ խոսակցությունը կտանեմ, չէ, ինչքան մարդիկ ինձ իմանալով չիմանալով, բայց մարդ է, չէ, աստված իր մեջ ապրում է, չէ, հոգին իր մեջ ապրում է, մենք ոչինչ չիմանանք, ինչքան մեզ չխառնեն, մենք մեր մասին այնքան ավելի շատ բան կիմանանք, բայց այնքան սխալ տեսությունների զարգացած այդ աթեիզմը, այդ հիմարությունները, չգիտեմ ինչ բառեր ասել, չեմ էլ ասի, այդ ամեն ինչը այնքան է փակում իրական գիտելիքը, որ ոչ մի բան չգիտենք, այդպես տոփակ, սենց տգետ, տխուր, քառակուսի, չգիտեմ, այդպես ապրում ենք տխուր, որովհետև մենք նույնիսկ մեր կառուցվածքը չգիտենք, որ մեր մեջ կա հոգի, հավերժ էլեմենտ, որ մենք իրականում այս սա ենք, հիմա որ ես խոսում եմ կամ դուք լսում եք, չէ, եթե հոգին մեր մեջ չլիներ, այդ հոգի գիտակցությունը ինչ կլինենք, չէ, մի հատ նյութի կտոր, դեր ներած։ Այս ամեն ինչը հոգին է ու աստվածային մասնիկը։ Մենք այս աստվածային մասնիկն է մեզ բերում նյութական աշխարհ, հոգին մենակ չգիտի ճանապարհը, որ գա նյութական աշխարհ։ Աստվածային մասնիկը բերում է, ինչքան մենք նյութական աշխարհում ենք, միլիարդավոր տարիներ, միլիարդավոր կյանքեր, այդքան ժամանակ հոգին ու այս աստվածային մասնիկը մնում են իրար կպած, սրանք երբեք իրարից չեն անջատվում։ Սրանք անպայման հոգին ու աստվածային մասնիկը իրար հետ են։ Հոգին ու աստվածային մասնիկը հոգևոր աշխարհից ընկան իրար հետ,
ու հոգի, որ սկզբից ընկավ, հիմա ինքը եկել է նյութական աշխարհ, որպեսզի նյութական աշխարհում ապրի, ինքը պիտի ստանա նյութական մարմին։ Տեսեք գրված է անկենդան, նյութական, այստեղ չեմ գրել ժամանակավոր, ու կարող են գրել մարմին, գրել են բնություն, այստեղ է կենդանի հոգևոր բառը նշանակում է հավերժ, նյութական նշանակում է ժամանակավոր, որը անպայման պիտի քայքայվի։ Տեսեք հասարակ բան, մենք այդ քայքայումները անդադ տեսնում ենք, ճիշտ է, մեր կյանքը շատ կարճ է ինչ-որ բանի վերջնական քայքայումը տեսնելու համար, բայց միևնույն է, հասարակ բան, մի բնակարան, որը մի քանի տարի, 3-4 տարի ասեմ, շատ չասեմ, փակեք, ոչ մի անգամ չօթափողեք, ոչ մի անգամ չբացեք, չնայեք, որ մտնում եք այսպես մաքրեք, վերանորոգեք, փակեք դուրս գաք, մտնում եք տունին, տեսնում եք որտեղ ավիրված է, որտեղ նյութը անպայման ինչ-որ ջանք է պահանջում, ինքը իրենով նյութը, սենց եթե իր վրա չաշխատես, ինքը գնում է դեպի քայքայում։ Հոգևորը, հակառակը, ինքը գնում է անընդհատ ծաղկում, նա անընդհատ քայքայվում է, փչանում է, սա անընդհատ հավերժ աճում ու ծաղկում զարգանում է։ Այսինքն հոգևոր բնությունը մարդու, դա հենց մեր ներսի այն երջանկությունն է, որը կարող է մեզ ապահովել։ Մենք դրա մասին հետո մանրամասն խոսել ենք։ Հիմա տեսեք, հոգին ու աստվածային մասնիկը, պատկերացրեք Աստված, որ չի զլանում, այս սրա վրա ես իսկապես առաջի անգամ որ իմացա, սենց չեք պատկերացնել Աստծուն ինչքան սենց դա սխալ բան է, բայց սենց մեղքս եկավ, ասում ամեն մի մարդու մեջ աստվածային մասնիկը կա, ամեն մի տառականի մեջ աստվածային մասնիկը կա, բույսի մեջ աստվածային մասնիկը կա, բոլոր կենդանիների մեջ աստվածային մասնիկը կա, որպեսզի այդ հոգին ապրի, հոգի զարգացում ունենա, ու ամբողջ ժամանակ մեր կողքը նստած լուր լսում է, մենք ինչ ենք խոսում, տեսնում է, մենք ինչ ենք անում, կյանքից կանք, գրում է միայն լուր, ժամանակ առ ժամանակ ներսից բաներ է տալիս, ռեակցիաներ է տալիս, աղջի ջան սխալ ես անում, այ աղջի ջան սենց չի ձևը, սենց է, բայց ով է լսողը, որովհետև այս կեղծ ես, այստեղ գրված է կեղծ ես, այ էգոն, այդ կեղծ ես, որ ասում եք մի քիչ քան արտահայտիչ չէ, էգո որ ասում ես շատ լավ պարզ է դառնում, այս էգոն հոգուն ընենց է փակում, այս մասը մենք հիմնականում չենք զգում, կենդանի բնությունը հիմնականում չենք զգում, ու դրա համար ոչ միտեղ սրա մասին չի խոսում, միայն, այսինքն, որ ասում է ավտորիտետի ասում է, որ միայն արյական գրականության մեջ է, որ խոսում է հոգու և աստվածային մասնիկի մասին։ Մնացած ինչ ուզում եք կարդացեք, ուսումնասիրեք, ասում է աստուգործերն անքնել են, հոգին կա, բայց հոգին ինչը ոչ մեկը չգիտի, դրա մասին խոսում, բայց որ ասում ես հոգին իրենից ինչ է ներկայացնում, ոչ մեկն էլ չի կարողանում դա բացատրել։ Այսինքն սա մենք սրանց մասին չգիտենք։ Սա մասին հետո խոսենք։ Հիմա եկեք հասնենք անկենդան բնությունը, այսինքն նյութական աշխարհը մեզ ինչ է տալիս։ Հենց եկանք, մտանք նյութական աշխարհ, միանգամից ստանում ենք կեղծ ես, այսինքն սրանք, տեսեք, լավ, այս կողմից գամ, հետո վերևից իջնել եք ասեմ։ Հիմա տեսեք, մարդու անկենդան բնությունը, տեսեք գրել եմ կոպիտ մարմին, նուրբ մարմին, կոպիտ մարմին, նուրբ մարմին։ Կոպիտ մարմինը, այսինքն դա այն է, որ ինչ-որ չափով շոշափելի է։ Նուրբը դա էներգետիկան է արդեն դրի ու ինքը հասկանալի է, բայց արդեն այդպեսի շոշափելի չի։ Հիմա տեսեք, կոպիտ մարմինը դա մեր ֆիզիկական մարմինն է և էներգոինֆորմացիոն մարմինը։ Այ այսօր պիտի խոսենք չակրաների մասին, որպեսզի չակրաները կարողանայի բացատրել, այս ամեն ինչը մենք պիտի իմանանք, որ նույն հասկանանք այդ չակրաները, որ խոսում ենք չակրաների մասին, իրենք որտեղ են իրենք դասավորված։ Դրա համար այս ամբողջ սխեման
գծել են, որ պարզ լինի։ Հիմա տեսեք, ֆիզիկական մարմին։ Ֆիզիկական մարմինը բոլորս էլ շոշափում ենք, բոլորս էլ տեսնում ենք ինքը, որտեղ էներգիայի ամենակոպիտ նյութական արտահայտումն է։ Բոլորս տեսնում ենք, գիտենք, որ ունենք ֆիզիկական մարմին։ Դա ժխտել հնարավոր չի, չէ՞, տեսնում ենք, շոշափում ենք։ Ֆիզիկական մարմինը ունի ընկալող եւ գործող օրգաններ, դրա մասին ֆիզիկական օրենքով ես այսօր ֆիզիկական մարմինից պիտի սկսեի։ Սխեման, որ գծեցի, հետո տան մտածում, ասում դեսի, բայց ինչ ենք թռել մի անգամից սկսել ենք այսօր չակրանել, բայց քանի որ խոսք էինք տվել ու հայտարարեցինք, ասենք չակրաներն ենք այսօր անել, դրա համար այսօր մենք մի քիչ ոչ բանով գնացինք, էլի ստացվեց, որ թռել ենք, այսօր չակրանելու մասին մի քիչ խոսենք, բայց մենք էլ սկսենք ֆիզիկական մարմինից, ոչինչ, ֆիզիկական մարմնի մասին մենք խոսենք, թող մեր ֆիզիկական մարմինը չնեղանա, որտեղ ֆիզիկական մարմինը հա շատ կարևոր է ֆիզիկական մարմինը, տեսեք սա էներգոինֆորմացիոն դաշտեր, միտք, բանականություն, կեղծիես, հոգի եւ այլն, աստվածային մասնիկ եւ այլն, նշան թվում է ավելի վեհ թեմաներ են, բայց այդ ամեն ինչը ապրում է ֆիզիկական մարմնի մեջ։ Եթե այս ֆիզիկական մարմինը չլինի, ոչ հոգին կկարողանա գործել աստվածային մասնիկի հետ, ոչ այս մարմինները կաշխատեն, այսինքն հոգի, ֆիզիկական մարմինը շատ կարևոր։ Ֆիզիկական մարմինը ասում են դա հոգու տաճարն է, այսինքն ոնց որ հոգու եկեղեցին լինի, այդ եկեղեցու պատերը որ քանդվում են, ասում են քանդվեց եկեղեցին, ճիշտ է, չէ՞ ասեն կարող է խորանը մնալ, էներգետիկ դաշտեր, պարտալ էներգետիկ կարող է մնալ, բայց մարդիկ արդեն այդ եկեղեցին չեն գնում, չէ՞, ասում են պատերը քանդվել է, մի հատ քարե եկնում, մի հատ գմբեթ եկնում կամ ինչ-որ բան, ասում են, վայ, եկեղեցին քանդվեց, եկեղեցու պատերը քանդվեցին, բայց երբ որ այդ պատերը քանդվում են, այո, էներգետիկը խախտվում է, այսինքն այդ ֆիզիկական մարմինը պիտի շատ առողջ լինի, անպայման։ Դրա համար մենք օրինակ ռեյկիի միջոցով մենք շատ լավ ձևով, շատ ճիշտ ձևով հոգ ենք տանում այդ ֆիզիկական մարմնի մասին եւ հենց դրանով էլ ռեյկին ինքը շատ լավ տեխնիկա է, ինքը շատ լավ էներգիա է, ինքը աշխատում է առաջին մարմնից մինչև 7-րդ մարմին չէ, դե պարզ է, 6-րդ եւ 7-րդ մարմին, բայց միևնույն է այդ դաշտերում էլ է ինքը աշխատում։ Հիմա տեսեք, էզոտերիկայում, այն էզոտերիկան, որը ասենք ցեզանից շատ-շատերը երևի ուսումնասիրել են, գիտեն, որ 7 մարմին ունի մարդը ու ասենք այդ անցյալ դարի այդ էզոտերիկներն են տվել, հիմնականում այդ դասակարգումը, 7 մարմինները, հատկապես Շտայները, բայց ասեմ, ես ժամանակին շատ էի կարդում, Շտայներ, շատ էի ուսումնասիրում, բայց վերջնական չի հասկանում, որը որից հետո, այնտեղ մի քիչ բարդ են տալիս, կամ իրանք միջև վերջ չեն հասկացել, որտեղ միջև վերջ հասկացած մարդը, մի քանի բան էլի, գրում ես մի քանի նախադասներ, ես ստեղ են, ընդեղ բարդ բան չի, հիմա եմ հասկանում, որ դա բարդ բան չի, բայց երբ որ ժամանակին ես սա չգիտեի, ինձ համար շատ բարդ էր թվում, կամ ես էի դեռ տգետ, կամ իրենք լավ չէին բացատրում, ես չգիտեմ, համենայն դեպս, այս տեսությունը հստակ տալիս է, հոգին ինչ է իրենց ներկայացնում, որտեղ է գտնվում, աստվածային մասնիկը որտեղ է, մյուս մարմինները որտեղ են, տեսեք 7 թիվ, այստեղ են մենք 7-ը ստանում, ուղղակի հիմա ես կասեմ ու հետո անունները էզոտերիկայի ոնց են իրենք դասակարգում, կտեսնենք, որ նույն բանն է սա, իրենք էլ են ընդեղից վերցրել, ուղղակի երևի որ ինչ-որ բան ցույց տալու համար, որ իրենք նոր բան են հայտնագործել, արդեն ուրիշ անուններ են տվել, խճճել են, որ մարդիկ ընդհանրապես ոչ մի բան չհասկանում, այդ կա, միշտ մեր գուրուն ասում է, բոլոր գիտնականները, ամեն ինչը, հոգեբանություն, աստղաբանություն, թվագիտություն, բոլոր ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա, ամեն ինչը վերցված է արիացիներից, մի հատ նոր անուն են դնում, ասում են մենք ենք հայտնագործել ու արդեն իրենք օգտագործում։ Բայց այս ամեն ինչը միլիոնավոր տարիներ առաջ արիացիները պատրաստի տվել են, որ մենք ընդհանրապես չանհանգստանանք։ Այս բոլոր գիտելիքները վերևից ուսուցիչները գալիս են ու տալիս են պատրաստ, այս են գիտելիքները չեն, որ մարդը իր ուղեղով գնա հասնի։ Մեր ուղեղի 3% մի բանի ինքը 100% անց 3%-ն է աշխատում։ Կներեք, այս գիտելիքները ոնց պետք է հայտնագործի։ Այս գիտելիքներն են պետք, որ 3%-ը բարձրացնի սարքի, չգիտեմ,
լավագույն դեպքում 9%։ Հիմա տեսեք, ֆիզիկական մարմինը, հա, 7 թվանշանը երեխեք շատ ինքը միստիկ թիվ է, 7-ը, և մարդու կառուցվածքում հատկապես ինքը շատ բան է, արտահայտված է, ամեն ինչը հիմնականում գնում է 7-ով։ 7 չակրաները, 7 մարմինները, 7 ձայները, չէ, 7 նոտաները, 7 ծիածանի 7 գույները, այդ ամեն ինչը մեր մարմնի հետ կապ ունի, դա տենց չի, որ գույները առանձին են աշխատում, ձայները առանձին են աշխատում, չակրաները առանձին, մեր մարմինը առանձին, այսինքն այդ 7-ը պարբերաբար կրկնվելու։ Հետո որ մի քիչ ասենք ազատ թեմաներ կունենանք, թվանշանների մասին էլ կխոսենք ու կտեսնենք, որ իսկապես թվերն էլ իրենք շատ ուժեղ էներգետիկա ունեն և ղեկավարում են մարդուն, ամենակարևորը, այս էներգոինֆորմացիոն դաշտը, կարելի այսպես ասել, էներգոինֆորմացիոն մարմինը, լավ, մինչև է տասնեն ասեմ, սա ուրեմն ֆիզիկական մարմինն է, էզոտերիկների մոտ էլ երբես։ Ստեղ տեսեք գրված է էներգոինֆորմացիոն մարմին, ասում են եթերային մարմին, լսած կլիներ, սա եթերային մարմինն է, մեզ մոտ ուրեմն նուրբ մարմիններն են, նուրբ մարմինը 3 մարմին է, միտք, բանականություն, կեղծես, երրորդ մարմինը կոչվում է աստեղային մարմին, չորրորդ մարմինը կոչվում էր, բանականությունը կոչվում էր, վայ, մոռացա, ասեք, չէ, մենտալը սա էր, չէ, մենտալը սա էր, ճիշտ ես ասում, մենտալ մարմին, աստեղային մարմին, մենտալ մարմին, կարմիկ մարմինը, կարյակը հետևանքային կապել, դա կեղծքեսն է ամեն ինչը ապահովում, հետո գալիս էր կաուզալին և հոգևորը, հա? Հա, բուդխիկը բանականությունն է, բուդխիկը բանականությունն է, հետո գայս է կարմիկ մարմինը, հոգին ու ոգին, այսպես է ասում, հոգի, ընդհանրապես այդ հոգին է, ես տարիներ շարունակ չի հասկանում, հոգին որն է, մեկ ոգի են գրում, մեկ հոգի են գրում, հոգին է, որը մեկ է, ոգի երևի նկատի ունեն աստվածային արդեն մասնիկը, որը արդեն այդ բոբական դաշտերը պահիստունի այդ բանն է, էլի, աստծո ներկայությունը մեր մեջ, դա արդեն գալիս է աստծո ոգի, բայց խառնում են իրան, հետո ոգին բերում են, մտցնում են հոգու մեջ, շատ խառ, ես ասում եմ երկար տարի ոչինչ չեմ հասկացել, թե որն է, բայց շատ հստակ, տեսեք ֆիզիկական մարմնից եկան հասանք աստվածային մասնին։ Հիմա մեզ այսօր հետաքրքրում է էներգոինֆորմացիոն մարմինը, էներգոինֆորմացիոն դաշտը մարդը իսկապես ունի կենսաֆիզիկական դաշտ, բիոֆիզիկ դաշտ, այսինքն մեր շուրջը կա այդպիսի դաշտ, էներգետիկ դաշտ կա մեր շուրջը և այդ էներգետիկ դաշտը անմիջապես կպած է մեր ֆիզիկական մարմնին, անմիջապես, սենց երկրորդ շերտեց ֆիզիկական մարմնից, նույնիսկ լույսի տակ որ պահում ենք, ինքը սենց մի փոքրիկ ինչ-որ բաներ է երևում, ինքը մի շատ բարակ շերտ է, էներգոինֆորմացիոն դաշտն է, այդտեղ ոնց որ դա մարդու բան է լինի, ֆիզիկական մարմնի սպասարկող անձնակազմ է լինի, այսինքն այդտեղ են գտնվում հիմնականում այն էներգետիկ դռները, միրիդիանները, որոնք սպասարկում են ֆիզիկական մարմին։ Մարդը մահանում է, երբ այդ եթերային մարմինը, երկրորդ մարմինն էներգոինֆորմացիոն մարմինը, երբ որ պոկվում է մարդուց։ Աստեղային մարմինը ինքը ամեն գիշեր աստեղային մարմինը պոկվում է, գնում է աստեղային աշխարհ, այնտեղից էներգիա է ստանում, քնի ժամանակ, երազների ժամանակ ու վերադառնում է, կապը չի կտրվում, վերադառնում է ու ուժ է տալիս մնացած բոլոր մարմիններին, ոնց որ գնաց տիեզերքից ուժը վերցրեց եկա, բայց եթերային մարմինը երբեք ֆիզիկական մարմնից չի հեռանում, դա կպած է, այսինքն ֆիզիկական մարմնի իսկապես առողջությունը առաջին հերթին պայմանավորված է էներգոինֆորմացիոն մարմնով։ Այդ էներգոինֆորմացիոն մարմինը գտնվում է ուրեմն
օրերի ցիկլի ազդեցության տակ օրը սկսվեց, վերջացավ, դա ազդում է էներգոինֆորմացիոն դաշտի վրա, լուսինն է ազդում, մոլորակներն են ազդում, տարբեր աստղակերպեր են ազդում, այսինքն մեր շրջապատը ամբողջ տիեզերքը ազդում է։ Տիեզերքը ինչ է, նորից էներգոինֆորմացիոն դաշտ է, չէ՞, տիեզերքն էլ ունի իր էներգոինֆորմացիոն դաշտը, մարդն էլ ունի իր էներգոինֆորմացիոն դաշտը, ասում է մարդը բաց էներգոինֆորմացիոն համակարգ է, այսինքն ինֆորմացիաներն ու էներգիաները մտան, ձևափոխվեցին, այնտեղ ինչ-որ գործեր արեցին ու հետո դուրս եկան, ինֆորմացիա փոխանցեցինք, էներգիա փոխանցեցինք, ընթացքում ստացանք, տիեզերքից ստացանք, իրար տվեցինք, տիեզերքին ուղարկեցինք, այսինքն մարդը ինքը իսկապես բաց էներգոինֆորմացիոն համակարգ է, ասենց որ պատկերացնում ես, հələ պատկերացրեք, որ տիեզերքը էներգոինֆորմացիոն համակարգ է մեծ, մենք էլ մի հատ փոքրիկ տիեզերք ենք, մենք էլ ենք տիեզերք, մենք էլ ենք համակարգ, բջիջի կառուցվածքը, մի օր չեմ անարելու, ես այս բջիջի կառուցվածքն եմ բացատրելու, այս տեսանկյունից, կապշեք, այ բջիջը ոնց որ մի ամբողջ տիեզերք, ոնց որ տիեզերքի մոդելն է, տիեզերքը սենց փոքրացրել է, սարքել բջիջ, ու հետո այդ բջիջներից այդ կենդանի մասնիկներն են, օրգանիզմի, այդ բջիջներից առաջացել է ամբողջ մարմինը, այսինքն տեսեք ինչ հետաքրքիր իդեալական կապեր են դրանք, ինչ ճշգրտություն է աշխատում, ինչ կարոտ են հանճարեղ են, դա միայն Աստված կարող է ստեղծել, մարդը ինքն իրեն ստեղծվեց, հա քաոսից, պայթյուն եղավ, մարդը ստեղծվեց։ Իսկ քաշատեք ինչ-որ բան պայթացրել եք, դրանից ինչ-որ պայթացնելու, մեռանք պայթելու, մեռան ես պայթացնելու, դրանից մի լավ բան ծնվել է, հնարավոր չի, երեխեք ջան, նենց համակարգված է մեր օրգանիզմը, այ որ մի քիչ սենց ուսումնասիրեք, ես ամեն անգամ այսինքն միշտ ոգևորությամբ այդ անատոմիայի դասերն էի բացատրում երեխեքին, որ կարդում եմ, ես ինքս սկսում էի հասկանալ, ոյ ասում էի, ոյ ես ինչ լավ, ինչ գեղեցկություն եք, ոնց հետ օրգանիզմը աշխատում, արյունը գնաց մաքրվեց, այնտեղ մեխանիզմները, որ օրգանը, որ բջիջը, որ հյուսվածքը, սենց որ կարդում ես, սենց որ ուրիշ աչքերով որ մտնես մարմնի մեջ, կարող ես խենթանալ, այդ ժամանակ կարող ես ռեալիզացնել, թե ինչ լավ բան է Աստվածը, որտեղ միայն Աստված իր հանճարեղ, ես միշտ ասում եմ, Աստված հանճարեղ մաթեմատիկոս է առաջին հերթին, այդ հաշվարկները, ճակատագրերը, մարդը երբ պետք է ծնվի, ոչ այս ամբողջ էներգոինֆորմացիոն մարմինը մարդու, դա մարդու ճակատագիրն է, որովհետև մենք այդ մոլորակներից էլ ենք ինֆորմացիա ստանում, մոլորակներից թվերով մեզ ինֆորմացիան գալիս է ու ասում եք ճակատագիրը ոչ այլ ինչ է, եթե ոչ մարդու անցած ճանապարհի բանը ամբողջ էներգոինֆորմացիոն այդ բանը ռեսուրսը կարելի է ասել, որ ինքը իր ամբողջ կյանքերի, մի կյանքի չէ, ամբողջ կյանքերի ընթացքում ոնց է ապրել, ինչ է ապրել, ինչ ինֆորմացիա է, այդ ամեն ինչը հավաքվում է, մեկ էլ այս կյանքում որոշվում է։ Տեսեք, Աստված ինչ հաշվարկ արեց, երբ պիտի ծնվի, որ այս ինչ մոլորակից, այդ պահին, այս ինչ թվով, այդ ինֆորմացիան կհասնի մարդուն։ Այսինքն, այս համակարգերը շատ իսկապես համակարգված են, այդ համակարգ բառը ինքը արդեն իր մեջ ամեն ինչ ասում է, համակարգված է։ Ու տեսեք, այդ էներգոինֆորմացիոն մարմնի մեջ մտնում են չակրաները եւ մերիդիանները։ Չակրա բառը դա սանսկրիտ բառ է, որը նշանակում է էներգետիկ պտույտի անիվ։ Ինքը սենց շրջանաձև է, պտտվում է անընդհատ ու սենց ինքը սենց ոնց որ սկավառակ լինի պտտվող ու ձագարաձև, այսինքն ձագարաձև պտտվող մենք ուղղակի բաները չունենք, լավ նկարները, բաները չունենք, մյուս անգամ պետք է մտածել դրա մասին, որ այդ չակրայի կառուցվածքը է, այսինքն էներգետիկ ինքը ինչ ձև ունի։ Ու այս չակրաները ընդհանրապես համարվում են էներգետիկ դռներ։ Հիմա որ մանրամասն արդեն կհասկանանք որտեղից են գալիս, ինչ են գալիս։ Հիմա պատկերացրեք, մեր այս
ֆիզիկական մարմնի շուրջը այդ էներգետիկ դաշտը կա ու այդտեղ կան մոտավորապես 350,000 էներգետիկ փողոցներ ոնց է մեր քաղաքը, ինչքան փողոցներ կա, չէ, մի տեղից մի բան տեղափոխել, փողոցով պիտի գնաս, չէ, շենքերի միջով չես գնա, շենքերի վրայով չես գնա, չէ, ճանապարհներ պիտի լինեն։ Այդ էներգետիկ ճանապարհները կոչվում են հենց էներգետիկ այդ փողոցներ են դրանք։ Ու այդ էներգետիկ այդ փողոցները պատկերացնում են 350,000 Դրանցից 3-ը գլխավորն են։ Մի հատ են գլխավոր պողոտան, մեր խիղճուկրակ պողոտան, մի պողոտա էլ լինի, մի երկարություն ու մի լայնություն էլ ունենա, անու պողոտա է։ Բայց մեր մոտ այդ պողոտան, գլխավոր պողոտան, որը անցնում է, ուրեմն գլխից սկսվում է, այս գագաթից սկսվում է, հետո ողնաշարն է, գիտեք, չէ, ողնաշարի մեջ ողնուղեղն է, այդ ողնուղեղի կենտրոնում կա ողնուղեղային խողովը, բարակ անցքի, այդ դրա միջով անցնում է այդ կենտրոնական բանը, փողոցը էներգետիկ, որը կոչվում է սուշումնա։ Կարևոր չի, որ դուք անունները հիշեք կամ չհիշեք, ուղղակի գրականության մեջ դա շատ են քննարկում։ Այ հենց այդ սուշումնայի վրա գտնվում են 7 էներգետիկ դրդերը, որը սկսվում է պոչուկի առաջին ողից, բարձրանում մինչև գագաթ։ Ուրեմն առաջի չակրան, երկրորդ չակրան փորիկի հատվածը, պորտից մի քիչ ներքև, երրորդը ուրեմն այս արևահյուսակն է, ստամոքսի հատվածն է, չորրորդը սրտի չակրան է, 5-ը պարանոցի, 6-ը երրորդ աչքը, հայտնի շատերս գիտենք դրա մասին, եւ 7-ը գլխի չակրան։ Այսինքն 7, ոնց որ պատկերացրեք, այդ փողոցը գնա ու 7 հատ ինքը sense խաչմերուկներ ունենա, որ ինչ որ բաներ այդտեղ պիտի մտնեն։ Իսկապես այդ չակրաները իրենք դռներ են։ Ու sense մարդը որ կանգնած է, մարդու եւ դիմացի մասից եւ հետևի մասից չակրան բացվում է, դուռ է ինքը, բայց երկու կողմից է։ Ու sense ձագարած է, այս sense բացվեց ինքը։ Ու էներգիան ամեն չակրա մի մոլորակից, մի աստղակերպից ու բնությունից էներգիա է ստանում։ Էներգիան մինչև չգա, չմտնի տիեզերքից, մինչև էներգիան չգա, չմտնի չակրայի մեջ ու չակրայից չգնա օրգանիզմ, մարդը ապրել չի կարող։ Այսինքն այդ չակրաները ոնց որ sense այդ բաց պատուհան լինի, դուռ լինի, որ թույլ է տալիս, որ էներգիան գամտնի դեպի մեզ։ Այ հենց դրա համար էլ ասում են, որ մարդը բաց էներգոինֆորմացիոն համակարգ, եթե բաց է, ուրեմն ինչ-որ մի տեղ պիտի լինի, չէ, որտեղից մտնի ու ինչ-որ բաներ ըտելուց դուրս գա։ Այդ մտնել դուրս գալը հենց չակրաների միջոցով է կատարվում։ Ուրեմն չակրաները դրանք նկարագրվում է, որ իհարկե չակրաները նկարում են, հիմա այնպիսի ապարատուրա կա, որ չակրաները նկարում են, ապարատը լրիվ ցույց է տալիս, չակրան վնասված է, չակրան վնասված չի, չակրան բաց է, չակրան լավ է աշխատում, վատ է աշխատում, այսինքն այդ ամեն ինչին արդեն գիտնականները այդ ամեն ինչ արդեն շոշափելի են դարձնում մեզ համար։ Տես, միլիոնավոր տարիներ առաջ արիացին ասում է, որ կա չակրա, ինքը հավատում է, իրեն պետք է չի նկարել, դրանք հենց տեսողություն են ունեցել, որ մարդուն նայել են, չակրանել են տեսել, չակրայի լավ ու վատ վիճակներ են տեսել, իրենց համար ընդհանրապես դա խնդիր չի եղել, բայց մեզ համար, քանի որ մենք տեսողությունը չունենք, բթացած ենք արդեն, տգետ ենք սարսափելի, այ արդեն են տեխնիկան է զարգանում։ Տեխնիկան չէ, մեր միտքն է, չէ, փոխարինում, մեր ներքին տեսողությունն է, չէ, փոխարինում։ Ու դրանով արդեն նկարված են։ Ու նկարագրվում է, որ ամեն չակրը ոնց որ լոտոս ծաղիկ լինի։ Այ անցյալ օրս տեղ լոտոս ունենք, հիշում եք, որ բացվել էր, իհարկե այնտեղ կա, բայց այնքան արդեն թոռոմած է, մտածում էր, որ ափսոս փչացավ ինքը այդ լոտոս ծաղիկը ու sense լոտոսի ոնց որ թերթիկներ ունենա ինքը ամեն մի չակրա։ Առաջի չակրան ունի 4 էներգետիկ թերթիկ։ Ինքը ոնց որ դա հիմնային չակրան է, ողնաշարի հիմքն է ու մարդու հիմքը։ Ինքը այդ ծաղիկի պսակաթերթիկները ուղղված են դեպի ներքև, որովհետև այդ առաջի չակրան էներգիան ստանում է մայր երկրից։ Այդ
առաջի չակրայի միջոցով լավ հողակցվում ենք, այն որ ասում են կպնում ենք հողին, դա մեր հիմքն է, դա մեր էներգետիկ արմատն է, դա այդ մեր կյանքի ֆունդամենտն է, առաջի չակրան դրա համար կոչվում է արմատային չակրա, այսինքն այդ չակրայով մենք միանում ենք կյանքին, կյանքի չակրա է կոչվում, այսինքն երբ մարդը մահանում է այն ժամանակ, երբ այդ առաջի չակրան վերջնական վնասվում է, այ հիմա այս պատերազմի ժամանակ, հիմա էլ այս խառնաշփոթ վիճակում խփում են մեր առաջի չակրային, որովհետև առաջի չակրան դա մարդու գոյատևման չակրան է, դա մարդու կյանքի, գոյության չակրան է, եւ երբ որ խփում են այդ հիմա ամբողջ աշխարհը դրա վրա է, չէ՞, նստած ու առաջի չակրան վնասի, որ այդ մարդը մահանա։ Իսկ հիմա մեր ազգի ոչ, այսինքն ազգը ինքն էլ ունի իր չակրան, երկրներն էլ ունեն իրենց չակրաները, մոլորակը ունի իր չակրաները, մյուս անգամ մենք դրա մասին կխոսենք, դա էլ է շատ հետաքրքիր թեմա, որ մոլորակի մասշտաբով ինքը մոլորակներ է, չէ՞, կենդանի գոյություն, մոլորակներ ունի իր էներգոինֆորմացիոն դաշտը, ու մարդը իր չակրայում միացած է երկիր մոլորակի առաջի չակրային, նա միացած է տիեզերքի չակրային, այսինքն դասերով գնում է, ու այդ առաջի չակրայի շնորհիվ է, որ մենք կենդանի ենք, որ մենք ապրում ենք, ու թողած չի զգում, ոչինչ, դե քոնը հարգելի բժժել է, որտեղ դու նոր ես ռեյկին ստացել, ոչինչ, հանգիստ մնա այս վիճակի մեջ, բան մի արա, մի լարվի, թող էներգիաները հանգիստ աշխատեն, նորմալ է, մաքրման պրոցես է գնում, և առաջի չակրան, ուրեմն, ինչ է անում, ընդհանրապես չակրաներն ինչ են անում, չակրաները ազդում են մարմնի, ֆիզիկական մարմնի վրա, հատկապես առաջի չակրան, ինքը լրիվ աշխատում է ֆիզիկական մարմնի համար, այսինքն որպեսզի մեր մարմինը, ֆիզիկական մարմինը առողջ լինի, ուրեմն առաջի չակրան պետք է նորմալ աշխատի, ինչ է նշանակում նորմալ աշխատի, ինքը ինչքան հնարավորություն ունի բաց լինի, այդ պսակաթերթիկները էներգետիկ լինեն առողջ, ու կարողանան, ասենք ինչքան որ հնարավորություն կա, ինչքան որ անհրաժեշտ է էներգիա վերցնեն ու բարձրացնեն ամբողջ օրգանիզմին, հա մոռացած է, այստեղ սուշումն անել, ու կամ այդ երեքն էին կարևոր, մնացած է 350,000-ից, մնացածը դրանց բաներն են, ճյուղավորումներն են, դուք պատկերացնում եք այդ երեք էներգետիկ կանալը, այս մեկը ձախպիդան, աչը պինգալան ու սուշումնան, հետո դրանք սենց սկսում են բան լինել, ճյուղավորվում են, որ մինչև այն վերջի բջջին հասնի, ոնց է արյունատար համակարգը, արյունն էլ չէ, ինքը ունի կենտրոնական, ասենք զարկերակներ, երակներ ու հետո ինչ է, ճյուղավորվում են մազանոթներ, փոքրիկ, ուրեմն երակիկները, հա, որոնք գնում են էլի, տարածում են, որ մինչև վերջին բջիջը հասնի, նյարդային համակարգը, նյարդերն էլ կենտրոնական նյարդային համակարգ գլխուղ է, ողնուղեղ, հետո դրանցից դուրս են գալիս նյարդերը ու դրանք է ճյուղավորվում, մինչև այս մատից վերջին բջիջը, ուրեմն համ պիտի արյուն ստանա, համ պիտի նյարդային թելիկը գա այստեղ, որպեսզի ես ազդակները ընդունեմ, համ էլ պիտի նա բան ունենա, էներգետիկ այդ միրիդիանը գա հասնի, փողոցները, միրիդիանները չեն դրանք էներգետիկ փողոցներն են, գան հասնեն, պատկերացրեցի, ու դրանց հիմնական այդ 7 չակրան է, իհարկե ասում է, որ չակրաները շատ են, այս հոդերում կա, մատերի վրա կա, ափերի վրա կա, ներբանների վրա կա, շատ տեղեր կան չակրաներ, բայց դրանք փոքրիկ չակրաներ, ֆորտիչկեքը լինեն, հասկացար, պատուհանի այդ ֆորտիչկեքը լիսոք դռներն են մեծ, ու մերիդիաններն էլ բան են, 12 զույգ մերիդիաններն են և 2 կոչվում են հրաշալի մերիդիաններ, առաջնային և հետին կողմի մերիդիաններն են և 12 զույգ, որոնք էլ անպայման հենց բանի անուններով են, օրգան համակարգերի, 12 օրգան համակարգ կա ու 12 մերիդիաններն են, էլի էներգետիկ փողոցներ են, որոնք էլի կպած են չակրաներին, հաղորդակցվում են այդ 350,000 փողոցների հետ ու սենց իրար հետ դուք պատկերացնում եք այդ ինչ մեխանիզմ է,
չինացիները դրան լիարժեք տիրապետում են։ Չինական ամբողջ բժշկությունը հիմնված է այս էներգոինֆորմացիոն դաշտի վրա։ Իրենք հիանալի տիրապետում են այդ ակուպունկտուար կետերը, դրանք են կետերն են, ասեղնաբուժությունը, այդ սեղմելով բուժելը կամ մասաժը ինքը, այդ ինչ է, որ տրորում են այդ մերիդիանները, որոնք անցնում են մեր այդ 12 մերիդիանները զույգ ասեմ հետո բացատրեմ, ուրեմն թոքի մերիդիանը, ստամոքսի մերիդիան, հենց օրգան համակարգերի անուններով էլ կոչվում են, բանը այդ բարակ աղիքի մերիդիան, հաստ աղիքի մերիդիան, սիրտ անոթային, վերջը 12 հատ մերիդիաներ են, այդ մերիդիանը, օրինակ թոքի մերիդիանը սկսվում է մոտավորապես այստեղից, այստեղից է սկսվում, այսենց, այս անրակոսկրով գալիս է մինչև այս ցուցամատով, չէ, բութ մատի ծայրով ինքը վերջանում է։ Ու այդ մերիդիանը, որ անցնում է, ինքը մինչև ինքը առողջ չլինի, թոքը չի աշխատի։ Շատ ժամանակ ասենք մարդը թոքերի հիվանդ է կամ ինչ-որ բեք պրոբլեմ ունի։ Մեկ էլ վերցնում ես, ստուգում ես, մենք դա լավ պիտի սովորենք։ Վերցնում ես, ստուգում ես, մեկ էլ տեսնում ես, որ թոքի մերիդիանը չի աշխատում։ Թոքի մերիդիանի վրա կան կետեր, այդ կետերը, որոնք են այդ ակուպունկտուար կետերը, որտեղ ասեղնաբուժը ասեղներն է գնում։ Ուրեմն մերիդիանը գալիս է, ուրեմն տեղ կա, որ ինքը խորն է մտնում մարմնի մեջ, տեղեր կա, գալիս է մաշկի շատ մոտիկ, հպվում է, ու մաշկին այդ մոտիկ կետը հենց այդ ակուպունկտուար կետն է։ Հասկացաք, ու այդ կետերը հստակ իրենց տեղերն ունեն։ Թե որտեղ դրանք դուրս եկա, որտեղ պիտի սեղմես, այդ չինացիները դա գիտեն։ Որ կետը ոնց սեղմեն, որ ժամանակին սեղմեն, ինչի համար սեղմեն, որ այնտեղ օրգանը սկսի աշխատել։ Պատկերացրեցիք, ինչ հրաշալի բան։ Հիմա այստեղ ռեյկին ինչ է անում։ Տեսեք։ Լավ, այդ մերիդիանները կան, չակրաները կան, այդ փոխոցները էներգետիկ կան։ Ենթադրենք ես եմ ու չգիտեմ այդ մերիդիանները։ Եվ վերջապես դա մի ամբողջ գիտություն է, չինացիները չգիտեմ քանի տարիներ են սովորում, որ այդ բոլոր մերիդիանները, դրանց կետերը, ամեն ինչը սովորեն, ձեռքերով իրանք զգում են, թե դա որտեղ է։ Բայց ռեյկիստը, երեք ռեյկիստ չէր, այսօր դարձավ ռեյկիստ, վաղը դառնում է բուժող։ Ու շրջապատը իրեն ընկալում է, տեսոր, երեք ես իմ ինչ էր, այսօր դարձավ գլխիս բժիշկ, հայ, բժիշկներն ինչ են արել, որ դու ինչ անես։ Եթե անեք մաթեմատիկ է մարդը, կամ չգիտեմ, ուրիշ մասնագիտության տեր, եկավ դարձավ ռեյկիս, դարձավ բժիշկ, ասում, հարի քեզ բուժե։ Են նենք ասում, հոյ քո բուժած ինչ պետք է լինի, բայց իրականում, այդ ռեյկին ինքը հստակ աշխատում, ինչ է անում ռեյկին։ Մոտավորապես հասկացաք, չէ՞, այդ ֆիզիկական մարմինը, այդ չակրաները, այդ բաները, մերիդիանները, էներգիա, այն ամբողջ էներգիայի շարժում է։ Մինչև էներգիան չգա, չմտնի, այդ օրգանը, դա լինի արյունը, դա լինի ոսկրային համակարգը, դա լինի նյարդային համակարգը, աղեստամուսային, ամբողջ օրգանիզմը չի աշխատի, որտեղ էներգիան է գալիս ու շարժման մեջ դնում։ Սրտի մերիդիանը չաշխատեց, չորրորդ չակրան չաշխատեց, մարդը հանգիստ խղճով կարող է մեռնել։ Հանգիստ խղճով։ Այսինքն մարդը կարող է չհասկանալ ինչ եղավ, բայց դա կարող է լինել էներգետիկ ու սրտի հետ ինքը ընդհանրապես կապ չունենա։ Տանը սիրտը ստուգեք, պարզի որ սիրտը նորմալ է։ Պատկերացրեցիք, այսինքն ամեն ինչի կարգավորում այդ էներգիաներով։ Հիմա ռեյկիստը խնդրում է ռեյկի, ինքն իր հետ, հələ ուրիշ ինչ է։ Ձեռքերը դնում են մարմնի վրա։ Դիրքեր կան, չէ՞, սովորենք, կամաց կսովորենք։ Աչքերին դրեց, քունքերին, ականջներին, պարանոցով իջավ ամբողջ մարմնի ձեռքերը դրեց անցավ։ Դրած պահին ռեյկին ինքը իր վիբրացիան ունի, ինչ որ հաճախականությամբ էներգիա, ամբողջ 3-ից մինչև 30 հերց հաճախականությամբ էներգիա է։ Ձեռքը դրեց ենթադրենք աչքերի վրա, աչքերի միջով են մերիդիաններն անցում, աչքերի միջով անցնում է լյարդի մերիդիանը, լյարդի ֆունկցիան կարգավորող այդ էներգետիկ փողոցը, դրա համար ենք ասում աչքն ու լյարդը իրար հետ զույգ օրգաններն են, խոսել ենք մի թեթև դրա մասին, որ երբ որ մարդը զայրանում է, քանի որ զայրույթը լյարդի ֆունկցիան է, աչքերը կարմրում են, ունեն կոկողոց աչքերը, չափ աչքերից բաներ ծուխ է դուրս գալիս մոտավորապես
իսկապես է տենց է, դուք պատկերացրեք այդ պահին լյարդի մերիդիանը ինչքան է լարված լինում, կամ ինչքան բլոկ կա ընդեղ, որ սենց այդ զայրույթի ժամանակ իսկապես այդ գոլորշի դուրս է գալիս աչքերից, այդ էներգիան վատ, այդ բլոկները, բացասական էներգիաները, ու մարդը հանգիստ ձեռքերը, խնդրում է, ռեյկի ձեռքերը դնում է աչքերին, ինչ է տեղի ունենում, այդ բլոկը, որը կար լյարդի մերիդիանի մեջ, ինքը ռեյկի հաճախականության շնորհիվ, ասենք ինքը սխալ հաճախականություն ուներից, բայց այնքան ենք պահում, իչեր ինքը շտկվում է։ Ուստեղ ամենահետաքրքիրն ինչ է ես ռեյկի աշխատանքի մեջ, ոչ թե ռեյկին բացասականա վերցնում, ատանում է միակ ինչ որտեղ շպրտում, հələ մի բան էլ էկոլոգիապես ինքը ասենք սխալ բան դուրս եկավ, էլի որ տարեց, ասենք ինչ որ տեղանքը փչացրեց, չէ, տենց չի։ Ինքը գալիս է, այնքան է մնում, մինչև բացասականը դառնում է դրական, այսինքն առողջացնում է, պատկերացրեցիք, ու հիմա մարդը դրեց թոքերի վրա, այսինքն թոքերի մերիդիանը շտկվեց, թոքերի մերիդիանը, այսինքն էլ պետք չի, որ ես ասեղը մտցնեմ, պետք չի, որ ես սեղմեմ, ես չեմ ժխտում ասեղնաբուժությունը, լինում են դեպքեր, որ ասենք ռեյկին այդտեղ կարող է չաշխատել, պետք է, որ մարդը գնա ասեղնաբուժի մոտ ենթադրենք, կամ այդ ակուպունկտուար մասաժը անի, կամ ուղղակի գնա մասաժ ընդունի, այսինքն այդ ծայրահեղական բաները չպիտի լինեն մեզ մոտ, որ պետք է իմանանք, որ նայել է էներգետիկ հրաշալի տեխնիկա, նայել է հրաշալի տեխնիկա, ու դրանք իրար հետ շատ լավ աշխատում են։ Օրինակ ես աղջկա ժամանակին տանում էի ասեղնաբուժի մոտ, ու հենց ինքը, որ այդ ասեղները պարկած ստանում էր, ես էլ հեռահար նստած իրեն ռեյկի էի անում։ Այսինքն համ ռեյկին էր գնում, համ ասեղները իրենց գործն էին անում։ Լինում է այնպես, որ ասենք խցանումը շատ խորն է լինում, ու շատ ասենք արդեն խորացած, մի ավել միջամտություն էլ է պետք, ու դա վատ բան չի։ Ուզում եմ, որ դուք այդ հասկանաք, որ այդ սեկտանտային մտածողություն չի, ես ռեյկիստ եմ, միայն ռեյկին ինձ կարող է օգնել։ Հա, ռեյկին կօգնի, բայց կարելի նաև ուրիշ բաներն էլ օգտագործել։ Վերցնել, սովորել, որովհետև ռեյկին ամեն ինչի հետ աշխատում է։ Չկա մի տեխնիկա, որ դուք ասեք, ու հետո մենք վերլուծենք ու հասկանանք, որ չէ, այստեղ ռեյկին չի աշխատում։ Այս սրա հետ ռեյկին չի։ Ամեն ինչի հետ ռեյկին աշխատում է։ Եթե դեղի վրա ռեյկին աշխատում է, տեխնիկայի հետ ոնց կարող է չաշխատի։ Խառնելը ուրիշ բան է, որ պետք չէ այդ պահին խառնել, բայց ինքը ոչ մի բան չի մերժում։ Այդ դրա համար էլ ռեյկին ինքը շատ ունիվերսալ, շատ ճիշտ, շատ sense բարի համակարգ է, որ ոչ մեկին չի մերժում, այլ համագործակցում է։ Իսկ համագործակցությունը որ գունայի հիմքներ։ Առաքինության գունը, առաքինության գունավիճակը, դրա համար էլ ասում են, որ ռեյկին առաքինի էներգիա է։ Լավ, հիմա ասենք առաջի չակրային, որտեղ այսօր առաջի չակրայի հետ կապված մի շատ լավ մեդիտացիա ենք անելու։ Հիմա տեսեք, առաջի չակրան եթե լավ է աշխատում, ուրեմն մարդը բանը առողջ է, ասեք, մի հատ այս մասը պետք է կարդամ։ Լավ չեք հիշում։ Հա, նյութական գործերում կայունություն ունի, ինքնապահպանման բնազդը շատ լավ է աշխատում, անվտանգ է իրեն զգում, կամքի ուժը ունի, ինքնավստահ է, այսինքն նյութական բոլոր գործերը իր մոտ շատ լավ են ստացվում, եթե առաջի չակրան նորմալ է աշխատում։ Ուժը կա էլ, կյանքի ուժը։ Հա, անջատի մի քիչ, անջատեք։ Չենք էլ պատկերացնեմ, որ ձայնի սենց կլինում։ Ուրեմն կյանքի ուժը առաջին չակրայում է, այսինքն ապրելու ուժը, այդ գոյատևման ուժը անպայման պիտի այդ առաջի չակրան առողջ լինի, որ մարդը ընդհանրապես ապրի։ Այն որ ասում ենք ես կամ, դա առաջի չակրան է հիմքը, ինքը ձևավորվում է 0-ից 5 տարեկան հասակում։ Ընդհանրապես մինչև 14 տարեկանը երեխան ապրում է մամաների չակրաներով,
մամայի չակրաների մեջ, այսինքն այդ երեխայի չակրան ու մայրիկի չակրան sense իրար հետ են աշխատում 14 տարեկանից հետո մինչև 21 տարեկան այդ 7 տարվա ընթացքում մարդը սկսում է արդեն ինքնուրույն իր չակրաներով ապրել դրա համար այդ հասունացման շրջանը որ գալիս է որ եւ ծնողներն են վատ զգում եւ երեխաները այդ է որ երեխան դուրս է գալիս մարդու չակրային համակարգից համարն է տարօրինակ է դե սովորա չէ որ անպայման երեխան sense իր հանկապազան ու հիմա երեխան ինչ-որ մազը սենց հաուզը բանի ոչ թե ուրիշ դեպ այդ մամայի համար էլ է բան եւ մյուսների համար չասեմ ինչ որտեղ երեխաները փոխվում է սկսում է երեխի համար է դժվար որտեղ նա միջև այդ մամայի էներգետիկայից էր սնում իսկ հիմա պետք է ինքնուրույն ապրի ու 21 տարեկանում արդեն մոր ու երեխայի միջև բոլոր կապերը կտրվում են էներգետիկ միջև այդ կա պորտի միջոցով աստեղային պորտի միջոցով այդ կապերը կա էլի բայց այդ 21 տարեկանում կտրվում է երեխան սկսում է ասում արդեն մեծ մարդ է դարձել 21 տարեկան նա սկսում է առանձին ապրել մայրը մի քիչ սկսում է հանգստանալ կամ իհարկե հիստերիկ մայրերը ուրեմն չեն հանգստանում ելի ուզում են կպած լինեն երեխեքին դստեն երեխեքի վրա էներգիայի որտեղ դեռ թարմ էներգիա է չէ խաղն է կարծում չի պարագում է բայց այդ առաջի չակրան շատ մեծ նշանակություն ունի ընդհանրապես կյանքի համար դրա համար ինքը կոչվում է արմատական չակրա ուրեմն տալիս է հողակցում այդ առաջի չակրայի միջոցով ենք միանում մայր երկրին իսկ մայր երկիրը մեզ տալիս է պաշտպանություն տալիս է ուժ մենք այդ առաջի չակրայով ենք միանում բնության ու այդ բնության ամբողջ ուժերը մեզ գալիս է առաջի չակրայի միջոցով այսինքն բնությունը պատրաստ է մեզ պաշտպանել պատրաստ է մեզ օգնել պատրաստ է մեզ կյանքը տալ մենք ուղղակի պիտի բացվենք ոտքերով պիտի միանանք տեսեք առաջի չակրան եթե լավ է աշխատում մարդը պտղաբեր է լինում այսինքն երեխաներ ունենալը խնդիր չի լինում եթե մարդիկ կան որոնք ասենք այդ հարցում խնդիրներ ունեն դա միանշանակ ուրեմն առաջի չակրան իրենց մոտ այդքան լավ չի աշխատում ուղղակի այդ հողակցման վարժության միջոցով հնարավոր է ինչ որ չափով այդ հարցերը լուծել տեսեք ընդհանրապես որ մարդը լինում է էներգետիկ, աշխատունակ է լինում, աշխատասեր է լինում, գործունյա է լինում, դա տալիս է առաջին չակրան։ Ուրեմն այդ ամեն մի պսակաթերթիկը մարդու մի որակի հետ է կապված։ Ուրեմն 4 պսակաթերթիկ ուներ։ Մեկը ուրեմն կենսախնդությունը, կենսախինդ լինելը մարդու, դա ուրեմն դա մի կարևոր բանն է, մի պսակաթերթիկն է լոտոսի։ Երկրորդը ուրեմն բարոյականությունը, դա էլի առաջին չակրայի, այսինքն լավ աշխատանքի արդյունքն է։ Շռայլ լինելը, որ մարդը ոչ միայն ֆինանսական բանով, այլ ընդհանրապես որ մարդը իր կյանքում եւ էներգետիկ, եւ խոսքի առումով, եւ ֆինանսի առումով, այսինքն այդ շռայլությունն է եւ մյուսը մոռացա։ Մի րոպե։ Բարեկամներ կենսական ուժը, հա, կենսական բանը, էներգետիկան կենսական ուժ ունենալ է, էներգետիկ, այսինքն ինքը սենց այդ կենսախնդությունը ուրիշ բան է, կարող է էներգիա ունենա, բայց կենսախինդ չլինի։ Շատ կարող է հզոր լինի, բայց այդ կենսախնդության այդ մի բանը, թերթիկը լոտոսի, այսինքն այդ մի էներգետիկան իր մոտ վնասված լինի։ Եվ դրան հակառակ, եթե չակրան լավ չի աշխատում, ուրեմն մարդը ինչ դարձավ, մարդը դարձավ անբարոյական, մարդը դարձավ ագահ, մարդը չկար, հա, տխուր, այսինքն էներգիան պակաս է, մարդը չի կարողանում ճիշտ կարգավորի իր ծախսերը, տեսեք թվում է թե չակրան ուժ, այդ մի որակն ուր, հելը դուք տեսեք ինչ տարբեր բաների հետ չակրաները կապ ունեն, այսինքն չակրան կյանքի բոլոր ոլորտների հետ կապ ունի, ամեն մի չակրան կյանքի մի տարբեր ոլորտ է, տեսեք բնավորության գծեր մենք թվարկեցինք, որակներ ասեցինք, տեսեք հիմա եկանք խոսանք այդ ագահությունը, առաջի չակրային, դեռ հետո երրորդ չակրան էլ է կապված ագահության հետ, բայց ամեն մեկը մի ձևով, այսինքն այստեղի առաջի չակրայի ագահությունը, որ բանը ապրելու հետ կապված,
Ընդհանրապես բանը բնազդներն է կապված առաջի չակրայի հետ, այսինքն որ ես կամ լինելիությունը բանը սնունդ ունենամ ուտելու եւ սերունդ տամ սերնդի ապահովում, այսինքն տեսակի շարունակություն դա առաջի չակրայի հետ է կապված ու երբ որ այդ վնասված է լինում առաջի չակրան մարդու մոտ միայն դա է աշխատում այսինքն ուտելիք էսել ու տուն ունենա տուն ուտելիք երեխեքս վայ հանկարծներ չեմ այսօր մի բանը պակաս կերանք կամ տան հետ կապված, այսինքն այդտեղ արդեն ագահություն է, տուննել, այսինքն իր ապրուստի այդ տարածքը եւ ուտելիքը։ Այդ մարդկանց մոտ երբ որ առաջի չակրան վնասված անում, իրենք դառնում են շատակեր։ Վնասվում է մինչև 5 տարեկան, 1-ից 5 տարեկան է մարդը ինչ հարվածներ ստացավ, իր գոյությանը հարվածները ստանում է մարդը 1-ից 5 տարեկան հասակում։ Դրա համար հետագայում հոգեբանները միշտ ասում են, չէ, ինչ խնդիր որ կա, պետք է փնտրել 1-ից 5 տարեկան հասակում։ Մարդու հետ ոնց են վարվել, երեխան մենակ է մնացել, այդ էլ առանձին թեմա է, չնայած դրա դասախոսությունները շատ լավ կան YouTube-ում, մեր ուսուցչի կատարմամբ, ինձ որ հետաքրքրում է, կարող են բոլորը բացել Ադելայդա Էկմեկչյանի այդ դասախոսությունները չակրաների վերաբերյալ տարիքների հետ կապված ու ամեն ինչը կա հիանալի շատ ուսանելի լեկցիաներ են, այնպես որ կարող եք դուք էլ մի հատ վերալսել այդ լեկցիաները ահագին ինֆորմացիա է տալիս։ Հիմա տեսեք, այսինքն շատ կարևոր է որ չակրան առողջ լինի։ Հիմա եկանք հասանք ֆիզիկական մարմին։ Ֆիզիկական մարմնի մեջ ընդհանրապես առողջությունը պայմանավորված է առաջին չակրան։ Մարդը առողջ է, ուրեմն առաջին չակրան նորմալ է։ Մարդը հիվանդություններ ունի, էլ արդեն կարևոր չի ինչ հիվանդություններ։ Ուրեմն պետք է աշխատել առաջին չակրայի վրա։ Ռեյկիստը ինչ է անում, մի անգամ ձեռքեր դնում է իր առաջի չակրայի վրա կամ հավասարեցնում է բոլոր չակրաները, մենք դա հետո կանցնենք ստեղ իհարկե շատերի գիտեն։ Հիմա տեսեք, երբ որ ֆիզիկական մարմնի հետ կապված, ուրեմն առաջի չակրան պատասխանատու է ոսկրային ամբողջ համակարգի համար։ Կյանքի հենքը ինչն է, ողնաշարն է, չէ։ Այստեղ ասեցինք առաջի չակրան կյանքի հիմք է։ Ինքը ոնց որ սենց մի հատ ժայռ լինի, մի հատ սար լինի, ամուր ինքը բոլոր չակրաների համար ու կյանքի համար է չակրան։ Ու պատկերացեք դրա վրա է ձևավորվեց, կանգնեց ողնաշարը։ Այսինքն եթե ողնաշարի հետ կա խնդիր, ոսկրերի հետ կա խնդիր, հոդերի հետ հոդերը, մկանները, հյուսվածքները, արյունը, այդ ամեն ինչը ուրեմն առաջի չակրան ենք սկսում բուժել։ Եթե ինչ-որ խնդիր կա, որովհետև տեսեք ողնաշարն էլ, ինքը հենց ծնվեց, ինչ բան եղավ, այդ նշանակում է, որ կենսական էներգիան պակասեց, որովհետև առաջի չակրան ինքը էներգիա է, չէ, տալիս, կենսական էներգիան պակասում է, ողնաշարերը երեխեքի սկսում է ծռվել, կինը ենթադրենք, ասենք, ամուսինը ընտանիքը լավ չի պահում, չի հասնում, կինը իր վրա է վերցնում, ամբողջ պատասխան, մեկ էլ մեջքը սկսում է ցավել, ողնաշարը սկսում է ցավել, այդ նշանակում է չափից ավելի բեռ է վերցրել իր վրա, առաջին չակրան ոնց որ այդ չի դիմանում, այսինքն նախատեսված է կնոջ մարմնի, այդ առաջի չակրան կնոջ մարմնի մեջ է, մենք գիտենք, որ մարմինը պարտադրող է, չէ, եթե դա կնոջ մարմին է, ուրեմն նա կնոջ ֆունկցիաներ պիտի կատարի, տղամարդու մարմինը տղամարդու ֆունկցիաներ, այսինքն տղամարդկանց մոտ այդ առաջի չակրան ավելի ուժեղ է, բայց կանանց մոտ է, քանի որ կյանքը տվողը տղամարդն է, հա, իրա մոտ պիտի առողջ լինի առաջի չակրան, բայց կյանքը կրողն էլ կինն է, չէ, կինն է, չէ, կյանքը լույս աշխարհ բերում, կինն է, չէ, իր մարմնի մեջ այդքան ժամանակ երեխային պահում, այսինքն այդ առաջի չակրան, այդ եւ սերնդի այդ տեսակի շարունակման համար եւ ընդհանրապես կյանքի համար հետո երեխան հոր չակրաներին միացած չի տեսնում է, մոր չակրաներին է միացած։ Այսինքն այս գիտելիքները կանանց համար կարևոր են, թե չէ։ Ինչքան կարևոր են, չէ։ Հա մենք բնականից ապրում ենք այդ ամենը չիմանալ, հա այդ երեխի չակրաներն են, այդ մեր վրա վերցնում ես, բայց երբ որ իմանում ես, արդեն դու հասկանում ես, վայ,
գնամ ռեյկիով մի հատ առաջի չակրած բուժեմ, որ էներգիա ունենամ, այդ էներգիայից մի քիչ էլ տամ ամուսնուս, մի քիչ էլ տամ երեխիս, մի քիչ էլ չէ, հարևանի չարժի տամ, կարի է բավարարվել, ընտանիքի անդամներով, տակ, մեկ էլ բանի օրգանների տեսակետի բանից տեսանկյունից ուրեմն առաջի չակրայով են պայմանավորից հատեսեք համ ինքը օրգանների վրա ազդեցություն ունի չակրան անպայման կպած է օրգաններին կպած չէ սխալ եմ ասում այսինքն առաջի չակրայով են պայմանավորված այդ օրգանների աշխատանքը ճիշտ ասեմ ու մեկ էլ գեղձերը ամեն չակրա կարգավորում է մի գեղձի աշխատանքը Հիմա առաջի չակրան կարգավորում է մագ երիկամների աշխատանքը։ Երիկամների նկարը որ նայեք, sense ոնց որ sense գլխարկներ լինեն երիկամների վրա դրված։ Այդ դրանք մագ երիկամներ են, դրանք գեղձեր են։ Դրանք գեղձեր են, որոնք արտադրում են հորմոններ։ Արտադրում են ուրեմն կորտիզոլ եւ ադրենալին, այդ ալդոստերոլ այդ հորմոնները, դրանք ստրեսի հորմոններն են, կորտիզոլն են, ուրեմն բան է անում, այդ դրանով է պայմանավորված ճնշման կարգավորումը օրգանիզմում։ Այնակ ասենք այդ ճնշման ներողություն, ճնշման տատանումները, որ լինում է մարդու մոտ, դա անպայման կամ երիկամն է, մագ երիկամը։ Ընդհանրապես երիկամի աշխատանքն է մագ երիկամով պայմանավորված, վերջը դրա վրա չխորանանք, հիմա ուզում ասեմ, տեսեք, հիմա առաջի չակրան ինչքան կարևոր է։ Ու եթե ռեյկիստներ ենք այստեղ, մենք գիտենք, չէ, որ վախերը որտեղ էին ապրում, երիկամներում, պոչկաներում, այսինքն տեսեք հիմնականում բոլոր տեսակի վախերը կենտրոնանում են առաջին չակրայում, ընդհանրապես կյանքի վախը, որ ինձ կսպանեն, ես կյանքս կապրեմ, տուն կունենամ, չեմ ունենա, հաց կունենամ, թե չեմ, ընդհանրապես այդ ապրուստի հետ կապված բոլոր տեսակի վախերը, դա բանն է, ուրեմն առաջի չակրան է։ Դրա համար առաջի չակրայի հետ աշխատանքը շատ մեծ արդյունքներ է տալիս եւ կան տարբեր մեդիտացիաներ, տարբեր տեսահոլովակներ կան YouTube-ում, տարբեր նույնիսկ երաժշտությունը ինքը կարող է բուժել, բացել չակրաները։ Չակրաների հետ կապված շատ եւ գիտելիք կա, կարող եք դուք ինքներդ էլ լսել տարբեր եւ շատ մեդիտացիոն, տարբեր տեսակի տեխնիկաներ կա, որոնք իրենք շատ լավ բացում են չակրաները։ Հիմա տեսեք, ուղղակի այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ մի անգամ չակրան բացեցիր Այդ տենց չի, որ վերջ ինքը բաց կմնա։ Չակրայի վրա աշխատեցիր, հետո դուրս եկար փողոց։ Արտաքին աշխարհը վրա սկսում է աշխատել, չէ՞, ինչ որ էներգիա, ինֆորմացիոն բաց համակարգ։ Ինչ ասես տանում եք, այդ չասած այդ միայն վատ լուր է, միայն վախ, սերմանող ու տարածող, չգիտեմ ինչ է, վերջ, միանգամից առաջի չակրան կփակվի, այսինքն չակրաները իրանք շատ նուրբ են, ճիշտ է, հիմնականում, ասենք, ռեյկիի ձեռնադրման ժամանակ, հիմնականում չակրաները բացվում են, բացվում է սուշումնան, բացվում է իդան, պինգալան, այսինքն այդ կենտրոնական մի փողոցները, էներգետիկ փողոցներ, դրանք մի հատ մաքրվում են ձեռնադրման ժամանակ Ձեռնադրման ժամանակ մի հատ sense չակրաների վրայից ոնց որ մի հատ այդ բանը ոնց որ մի հատ մաքրվում են, բացվում են հիմնական, բայց դրանից հետո մշտական աշխատանք են պահանջում չակրաները։ Այսինքն մարդը անպայման էլի գալիս ենք նույն կետին, մեր ոչիլի կառուցվածքին, որ այդ անեկդոտը, որ ինչ պտտում բերում է ոչիլի կառուցվածքին, որ անպայման մարդը ինչ որ մի հունար իր ձեռքերի մեջ պիտի ունենա Այս աշխարհում հնարավոր չէ ինչ որ առանց ինչ որ էներգետիկ տեխնիկայի ապրել, որովհետև անընդհատ քանի որ մենք կախված ենք, տեսեք, մի հատ ֆիզիկական մարմին է, մնացածը ամբողջ էներգետիկա է։ Տես, այնտեղ գնաց էներգոինֆորմացիոն, մի միտքը, բանականությունը, կեղտեսը, հոգին է, աստվածային մաստիկը չեմ քննարկում, բնականաբար։ Նրանք ամբողջ այդ նյութական էներգիաներն են, իսկ այդ նյութական էներգիաները Քանի որ այդ ամբողջի ազդեցությունն է ֆիզիկական մարմնի վրա, երբ որ նյութական, չէ, էներգետիկան նորմալ է, ֆիզիկական մարմինը առողջ է, էներգետիկայում
ինչեր առաջացան, խոռոչներ, վնասվածքներ, հազար ու մի վատ ինֆորմացիաներ, դրանք մնում են, կամած մնացին, չլողացանք, ոչ թե ջրով, չնայած ջուրն էլ է մաքրում, ջրի մեջ էլ էներգիա կա, այլ բանով, այդ էներգետիկ մեզ չմաքրեցին, բայց այդ ամբողջ է գնում, դառնում է ֆիզիկական մարմնի մեջ հիվանդություն։ Նենց որ սիրելիներս պետք է ամեն օր լողանալ էներգետիկ ձևով։ Հա, այսպես տեսա հիշեցի, մոռացել էի։ Եվ այդ առաջի չակրայում թաքնված է կունդալինի էներգիան։ Այդ կունդալինի մասին շատերը լսած կլինեք, բոլորը սիրում են այդ կունդալինը բացել, ինտերնետում խոսել ենք դրա մասին, ինտերնետում մեկ է կարդում ես հայտարարություն, բացում են կունդալինի էներգիան, չակրաները աստված գիտի ինչ վիճակում են, մարդը աստված գիտի գիտակցության ինչ մակարդակի վրա է, բացում են կունդալինի էներգիան, եւ խփում են մարդը խանգարվում է, խախտվում է մարդը, այսինքն այդտեղ հավաքված է շատ հզոր հոգեվոր էներգիա, 3.5 պտույտ օձի նման, ինքը սենց էներգիա է փաթաթված, թաքնված առաջի չակրայում։ Ու երբ որ բացում են այդ կունդալինի էներգիան, ինքը հոգևոր, փսիխիկ շատ ուժեղ էներգիա է, ինքը սենց օձի նման, սենց այդ սուշումնայով բարձրանում է բոլոր չակրաները, բարձրացնում հաճախականությունը ու գալիս 7-րդ չակրայով դուրս է գալիս։ Այսինքն այդ ընթացքում մարդը շատ ուժեղ հոգևոր աճ է ապրում, ստեղծագործական, վերջը երրորդ աչքն է բացում եւ այդ որ մեկ էլ հայտարարություն բացում են երրորդ աչքը, դուռեր ինչ էր բացեցին։ Դա մի հատ այնպես process պիտի լինի, մարդը արժանի պիտի լինի, մարդը պիտի պատրաստ լինի դրան, եւ գիտակցաբար, եւ հոգեպես, եւ ֆիզիկապես, բարնապես էլ պիտի պատրաստ լինի, որ այդ երրորդ աչքը բացվի։ Տենց մի անգամից այդ հեշտ բան չէ, թե երրորդ աչքը բացել։ Այդ տենց ինչ տեխնիկաներ են անում, ինչ բաներ են անում, այդ կունդալինը բացում են իսկապես, այդ օծնել է ցենց հոգեվորոցը բարձրանում ու այնտեղ ֆանտազիան Մարդը իսկապես կարող է գիտակցությունը խախտվի։ Դրա համար ամեն ինչը պետք է անել չափի մեջ, չափավոր, ճիշտ, ամեն մեկը իր վրա աշխատելով։ Այստեղ շատ կարևոր է ու ռեյկին հենց դա է մեզ սովորեցնում։ Ինչի է կոչվում ինքնաբուժման տեխնիկա, որ ես իմ ձեռքերով ինձ բուժեմ։ Եղավ։ Նա տեսնենք ինչ են պապաս ասել երեխեք ջան։ Հա, փոխաբերությունը, հա, արյան մասին էլ չի ասեցի, որ արյունն էլ է տալիս, հա, այստեղ արյան հետ կապած մի նախադասություն ասեմ ու վերջացնեմ, տեսեք, արյունը ինքը, արյան մեծ մասը ջուրն է, հեղուկ է, չէ, ինքը մեր հեղուկն է, կենսաբանական հեղուկներից մեկն է, արյուն, հյուսվածքային հեղուկ, ավիշ, արյունը, ուրեմն տեսեք, մեր հեղուկների վրա գրվում է ամբողջ ինֆորմացիան, ինչը մենք ստանում ենք արտաքին աշխարհից։ Լավ ինֆորմացիա ստանանք գրվեց արյան վրա, արյան որակը փոխվեց։ Վատ ինֆորմացիան ստացանք, այդ էլ գրվեց արյան վրա, արյունը փոխվեց։ Այդ պորչաները, անեծքները, հատկապես խոսքի միջոցով արվող, այդ բանը գրեհիկ խոսքը, այդ հայհոյանքները, այդ փողոցային խոսքը իրենք շատ ցածր հաճախականություն ունեցող վիբրացիաներ են, ցածր հաճախականություն են, հաճախականություն վիբրացիան նույն բանն է, ցածր հաճախականություն ունեն ու միանգամից այսինքն արյան որակը փոխում են, արյան բջիջները դրանից կարող են վնասվել, ջրի կառուցվածքը լրիվ փոխվում է, ու այդ բացասական, այսինքն մենյան իր քիմիական կազմը չի արյան, այդ բացասական ինֆորմացիայով արյունը, իսկ արյունը կյանքը կրողն է, մեր մեջ կյանքը կրողը արյունն է, արյունը պիտի լինի առողջ, արյունը պիտի լինի մաքուր, ու տեսեք, էլի եկավ, կյանքի հիմք է դա, դրա համար էլ կյանքի ամենակարևոր բաները կյանքը կրողները, տես ողնաշար, արյուն, այդ առաջի չակրայում են, ու դրա համար, ասենք, ռեյկին այդ գործնել է անում, ինքը արյունը մաքրում է, այլ որ նա երաշտություն ես դնում, պարկում ես, ու ձեռքերով, կարևոր չի որտեղ դրեցիր ձեռքերով, քեզ սյանս արեցի, մարմիտ կարևոր չի որտեղ դրեցիր, ինքը միևնույն է այդ ռեյկին գնաց ու այդ բացասական ինֆորմացիան լրիվ մաքրում է ինքը,
Դրա համար ամեն օր մարդը ոնց է restart։ Մի հատ սեանսից մի հատ որ ասում խելքի եկա, այդ բացասական ինֆորմացիան ջնջվեց, ամբողջ օրվա մեջ ինչ ասես, ստացել ենք ինքը մի հատ ջնջեց, մի հատ մաքրեց։ Արյան մակարդակում հյուսվածքային հեղուկը, այստեղ նաև աբիշը, մենակ արյունը չի էլի։ Այսինքն չասեմ, բեկին շատ լավ բան։ Շատ։ Հիմա եկեք մենք մի հատ մեդիտացիա անենք չակրայի հետ կապված, բայց սիրելիներս մենք անջատվում ենք, որ հանգիստ վայելենք մեր մեդիտացիան։ Կհանդիպենք հաջորդ անգամ, խոսենք երկրորդ չակրայի մասին, դե ավելի արագ կարող է դասի ընթացքում մի քանի չակրա անենք եւ ամեն անգամ այդ չակրային համապատասխան մենք մեդիտացիա ենք անելու, այսօր մի փոքր կաշխատենք մեր վախերի վրա։ Վախեր ու ընդհանրապես կենսական ուժը կավելացնենք։ Այսօր այսքանը։